Հաստատվեք, լրագրողներ։ Նոր բան չենք ասի։ Դուք հետ մի եկեք, էլի, դուք առաջ ավելի լավ։ Ակնկալիքների մասին երևի թե քաղաքական գործիչները ավելի լավ կարտահայտեն, իրավական գործընթաց ամեն դեպքում պետք է ընթանա, արգումենտներ ներկայացրել են, գտնում ենք, որ ներկայացված դիմումի էական հանգամանքներ, կարող դիմումով էական հանգամանքներ ենք ներկայացնում, որոնք իրենց ամբողջության մեջ ցույց են տալիս, որ ընտրությունները արդար, թափանցիկ չեն ընթացել, ընթացել են խախտումներով եւ պահանջ ենք ներկայացրել, որպեսզի ընտրությունների արդյունքները չեղարկվեն։ Անվավեր ճանաչելու եւ այլ պահանջել։ Երկրորդ պահանջ չենք ներկայացրել անվավերության, որովհետեւ մեր կողմից ներկայացված խախտումները այնպիսի ծավալի են եւ այնպիսի համակարգային խախտումներ են, որոնք չեն կարող ենթադրել ինչ որ առանձին միջանկյալ քայլերով հարցի լուծում։ Կմանրամասնեք ինչ փաստարկներ եք բերել, որի կարծում եք, որ Սահմանադրական դատարանը պիտի ձեր դիմումը բավարարի։ Հիմնական փաստարկներից կբերեմ մի քանիսը, ամբողջությամբ իմաստ չունի այս պահին ներկայացնել։ Նախ եւ առաջ դա իրավապահ համակարգի քաղաքական քարոզչությունն է, արձանագրել ենք բազմաթիվ դեպքեր, քարոզչական համագործակցություն ունեցել իշխող ուժի ներկայացուցիչների հետ, եւ դա իր ազդեցությունն է թողել ընտրությունների ամբողջ ընթացքի վրա։ Կատարել են հրապարակումներ, որոնք չպետք է կատարեն, չպետք է տային կուսակցությունների անուններ, անմեղության կանխավարկած չպետք է խախտեին, նաև որ ամենասուրն է եւ ամենակարևորն է, չպետք է հրապարակեին այնպիսի գաղտնալսումներ, որոնք իրավական նշանակություն չունեն, բայց փորձում են վատ լույսի ներքո ներկայացնեն։ Ամենադասական օրինակը, որ շատերը լսած կլինեք, երբ որ խոսակցության մեջ օրինակ հնչել է շունշանգյալ արտահայտություն, դա որևէ հանցակազմի տարր չի ներկայացնում, ոչ ծանրացնում է, ոչ մեղմացնում է, բայց քննչական կոմիտեն մոնտաժելով, հակակոռուպցիոն կոմիտեն ցանկացել է այդ ինֆորմացիան հրապարակել, որպեսզի քաղաքացիական պայմանագրը կարողանա իր քարոզչության մեջ այդ արտահայտությունը օգտագործել, եւ այսպիսի դեպքերը բազմաթիվ են։ Մյուս կարևոր հատվածը ֆինանսական հաշվետվությունների հատվածն է։ Մենք կարծում ենք, որ քաղաքացիական պայմանագրի հիմնադրամով ներկայացրած ծախսերը ամբողջությամբ չեն ներառված, հիմնադրամում ամբողջությամբ չեն ներառված այն ծախսերը, որ կատարվել են, բացի այդ մի շարք միջոցառումներ, որոնք իրականացվել են պետական բյուջեի հաշվին, նույնպես պետք է ներառվեին հիմնադրամում, որոնցից առանցքայինը ցուցաբաններ, զորահանդեսներ մայիսի 28-ին, որը ֆինանսավորվել է պետության կողմից, շատ մեծ ֆինանսավորում ունեցել, որի բացատրությունը ներկայացված չի թե ինչու, եւ դա ի սկզբանե պլանավորված չի եղել եւ ներառվել է նաեւ քարոզչական տիրույթում, այսինքն բազմաթիվ քարոզչական նյութեր կան, որոնք հղում են տալիս նույն զորահանդեսի վրա որպես հաջողություն, եւ սա նույնպես պետք է համարվի քարոզչական միջոցառում եւ նույնպես պետք է դրա ծախսերը ներառվեն, էլ չասած, որ ստացվում է, որ պետությունն է ֆինանսավորել քաղաքացիական պայմանագրի քարոզչությունը։ Եվ արձանագրել ենք, որ էլի շատ կարևոր է ի տարբերություն նախորդ ժամանակներում ընտրությունների, բավականին ծավալուն աշխատանք են կատարել շտաբում եւ վերհանել են ստորագրությունների քանակի եւ ընտրողների վերջնական քանակի անհամապատասխանություններ, մոտ 340 տեղամասում 27,000 ընտրողի տարբերությամբ այդ տվյալները ներկայացրել ենք, որպեսզի նաև պետական մարմիններից պարզաբանումների եղանակով հասկանանք ինչպես է ստացվում, որ ընտրողների թվից պակաս 27,000 ստորագրություն կա մատյաններում։ Սա էական նշանակություն կարող ունենալ ընտրությունների արդյունքների վրա։ Մենք ներկայացրել ենք այս ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչելու պահանջ, թե Սահմանադրական դատարանը ինչ եղանակով կլուծի այդ հարցը, արդեն նաև կախված կլինի մյուս դիմումների համատեղ քննարկումից։ Արամ Վարդևանյանը ասաց, որ իրենք նաև պահանջելու են, որ որոշ դատավորներ չմասնակցեն քննությանը։ Դուք ևս այդպիսի պահանջ կունենաք։ Դեռևս նման քննարկումներ չունենք, բայց հասկանալի է պարոն Վարդևանյանի ասածը, առանձին դատավորներ կան, որոնց փոխկապակցվածությունը քաղաքացիական պայմանագրին առավել քան տեսանելի է մեր հանրությանը։ Այսինքն հնարավոր է նման միջնորդություններ։ Հավանաբար, հավանաբար մենք նույնպես կմիանանք այդ միջնորդությանը կամ ներկայացնենք։ Առնվազն մեկի անուն նշեմ, Վլադիմիր Վարդանյանը, որ քաղաքացիական պայմանագրի երկար տարիների անդամ է, չի կարող այս վեճը լուծել օբյեկտիվ լինելով քաղաքացիական պայմանագրի նկատմամբ։ Պարոն Խուդոյան, դուք եք ներկայացուցիչ։ Նաև ես կմասնակցեմ, Տաթևիկ Սողոյանը եւ Արսվիկ Մինասյանը դաշինքի որպես լիազոր ներկայացուցիչ։ Իսկ Հայաստանից դուրս ինչ իրավական ընթացակարգեր կան, հա, եվրոպական դատարան կան։ Մենք գոնե դեռևս այս փուլում չենք քննարկել այդ հանգամանքները։ Ես գիտեմ, որ մասնակից մյուս ուժերի ներկայացուցիչները նաև այդ ուղղությունը քննարկում են, անհրաժեշտության դեպքում նրանց հետ էլ կհամագործակցենք։ Պարոն Խուդոյան, դուք Սամվել Կարապետյանի, նկատի ունեմ Հայաստանը, Սամվել Կարապետյանի դիրքորոշմանը, հայտարարությունների ինչպես է արձագանքում համախմբման։ Այդ քաղաքական բնույթի հայտարարությունը թույլ տվեք ես չպատասխանեմ։ Եթե հարց ունեք, կարամ ետ։ Ինչ ժամանակահատվածում Օրենքը հստակ նախատեսում է 15 օրյա ժամկետը բողոքներ ընդունելու պահից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։